2026 թվականից սպասելիքները շատ մեծ են։ 2026 թվականին ինձ թվում է ավելի կկրկնապատկվի իմ եռանդը, իմ նպատակները։ Ուրեմն 25 թվին աշխատել ենք մեծ եռանդով, կատարել ենք բոլոր առաջադրանքները ղեկավարության կողմից, 26 թվին էլ ակնկալիքներ ունենք, որ այդ եռանդը կմնա, կպահպանվի։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր աշխատանքով ավելի գեղեցկացնենք մեր քաղաքը, ավելի բարեկարգ դարձնենք այն։ Ընդունվել եմ սիրով, աշխատում եմ սիրով, սովորելու շատ բաներ ունեմ, հələ սովորում եմ այս գործի մեջ։ Ու 2026 թվականը հուսով եմ, որ նորանոր դռներ կբացի։ 2025 թվականը անցնում է պատմության գիրկը։ 2026 թվականը լինի խաղաղության տարի, մարդկանց մաղթում եմ բոլորին առողջություն, երջանկություն և իրենց ստեղծարար աշխատանքում հաջողություններ։